Շատ ուրախ եմ, որովհետև իմ ստրիլիցիան այս տարի ծաղկել է, իսկ այս բույսը միշտ չի, որ սենյակային պայմաններում կամ ինտերիերում ծաղկում է։ Ընդ որում նույն ցողունի վրա, տեսեք, երկու ծաղիկ պիտի բացվի։ Սա աշխարհի ամենաէկզոտիկ բույսն է, կոչվում է նաև դրախտի թռչուն, ռայսկая птица։ Մեզ հասել է Մադագասկարից և Զիմբաբվեից։ Խնամքը հետևյալն է. սիրում է օդի շատ բարձր խոնավություն, պիտի հաճախ ցողեք, հողը ջրում եք, երբ չորանում է, և շատ կարևոր է դնեք ցրված լույսով տեղ, ոչ արևի ուղիղ ճառագայթների տակ։ Ձմեռային նվազագույն ջերմաստիճանը +10-ից չպետք է իջնի։ Ընդ որում կարևոր է նաև պարարտացնել ամիսը երկու անգամ, որպեսզի կարողանա բույսը ծաղկել։ Եթե նույնիսկ ծաղկած չէ, այն գեղեցիկ է դիտվում ցանկացած ինտերիերում և տալիս է մեծ քանակությամբ թթվածին։ Այս բույսը 1953 թվականին ճանաչվել է Լոս Անջելեսի ծաղիկ խորհրդանիշ։